Բակալություն, Մարինա Մարկարյան, խնդրեմ։ Շնորհակալություն։ Հարգելի կառավարություն, հոկտեմբերի 1-ից Հայաստանում ներդրվեց ապահովագրական ծրագիրը։ Չունենալով հիմնավորված հիմքեր, նաև նախադրյալներ և ունենալով ոչ ստաբիլ սոցիալ-տնտեսական պայմաններ, արդյոք կաշխատի այս ծրագիրը, իդեպ Ղազախստանի նման երկրում, որը ունի ստաբիլ սոցիալական սոցիալ-տնտեսական իրավիճակ, սակայն չունենալով նախադրյալները, ներդնելով ծրագիրը, չարժանացավ դրական արդյունքների և ստիպված եղավ հրաժարվել ապահովագրական ծրագրից։ Արդյոք նույն ճակատագիրը չունենա նաև Հայաստանը։ Եվ երկրորդ հարցս, մինչ օրս 6-12 տարեկան և 12 տարեկան երեխաները, նաև 65 տարեկանից բարձր անձինք ստացել են անվճար ստոմատոլոգիական օգնություն Հայաստանում, սակայն նոր նախագծով նրանք դուրս են մնում տվյալ ծրագրից և արդյոք ինչպես 65 տարեկանից բարձր տարեցները կարողանան ստանալ խիստ անհրաժեշտ ստոմատոլոգիական օգնությունը, որ այն պարագայում, որ միջին թոշակը կազմում է 40,000, իսկ սպառողական զամբյուղը 51,000, շնորհակալություն։ Հարցին կպատասխանի առողջապահության նախարար Լևոն Ալթունյանը, խնդրեմ պարոն նախարար։ Շնորհակալություն հարցի համար։ Ուզում եմ հիշեցնեմ, որ ապահովագրությունը ընդհանրապես Հայաստանի քաղաքացիների համար դարձավ մի ինստիտուտ, որը մեզ թույլ տվեց դասվել քաղաքակիրթ ազգերի շարքին։ Այն է, եթե Ուկրաինայում կամ Ղազախստանում ապահովագրությունը երկրորդ, երրորդ, չորրորդ տարի գործողության ընթացքում ներդաշնակել է շուկա մոտ 60-65%, Հայաստանի տարածքում հենց առաջի տարին գործողության ներդաշնակումը կազմել է 95%-ից ավել։ Սա ցույց է տալիս, որ մեր քաղաքացիները օրինապաշտ և հետևողական են իրենց գործողություններում։ Ինչ վերաբերվում է սոցիալական փաթեթի վերաբերյալ, պետք է նշեմ, որ սոցիալական փաթեթով ապահովագրությունը գործում էր Հայաստանի տարածքում, տրամադրվող ծառայությունների ցանկով նա ավելի նվազ էր, քան ստե հիմիկվանը և գնով մի քիչ ավելին, այդ իսկ պատճառով ժամանակին նա վերադարձվեց բյուջե և այսօր շատ ավելի մեծ ծավալով և շատ ավելի ցածր գնով վերադարձվեց ապահովագրական ընկերությունների ապահովագրական ծածկույթի տակ, բայց ծառայությունների մատուցման փորձը հաճախորդ ապահովագրական ընկերություն բուժ հաստատություն կապը մնացել է, ամրապնդվել է և բարելավվել է։ Այս ամենը թույլ է տալիս մտածել, որ 100,000 բնակիչների ապահովագրությունը կհաջողվի և դա նախանշան կլինի նրան, որ ապրիլ ամսին մենք կանցնենք ավելի ծավալուն ծրագրերին։ Ինչ վերաբերվում է ստոմատոլոգիական ատամնաբուժական ձեր հարցին, պետք է ասեմ հետևյալը, մեծահասակների համար, 65 տարեկանից ավելի համար, մեկ պլոմբայի գինը պետպատվերով նախանշված էր 500 դրամ։ Ոչ մի այլ բան, բացի նկարչությունից, այս գնիտակ մենք չենք կարող կանխատեսել, ըստ այնմ ծրագիրը մերժվեց։ Վերագնահատումից հետո, ռեալ շուկայական գներ նշանակելուց հետո ծրագիրը ուժի կդրվի այն ծավալով, որով թույլ կտա առողջապահության բյուջեն։
Ցանկանում եք ներողություն, ցանկանում եք արձագանքել, խնդրեմ միացրեք երրորդ։ Այսինքն տարեց մարդիկ դուրս են մնալու այդ ծրագրից, պաստորեն նրանք վճարելու ունակություն չեն ունենալու, իսկ ծրագիրը ճիշտ է, մեծ թերություններ ուներ պետ պատվերային, բայց սակայն մեծ տոկոսային հաշվառումներ կային, որ տարեցները ստանում էին ինչ-որ չափով ստոմատոլոգիական օգնություն, ստանում էին նրանք։ Ոչ, ձեր տեղեկությունները գերագնահատած են եւ մեր արդյունավետության չափումները ցույց են տվել, որ այդ ծրագիրը անարդյունավետ էր եւ հղի էր անցանկալի երևույթներով։ Пожалуйста, за 500 грамм. Շատ լավ, շնորհակալություն։ Գարիս, мы будем продолжать։